Մարտկենտրոն վանաձորից 67 կիլոմետր հեռավորություն ունեցող Ձյունաշոխ համայնքում ղեկավարի խոսքով խնդիրներն այնքան էլ շատ չեն։ Գյուղն ունի 145 բնակիչ և 47 տնտեսություն։ Տապլուծում պահանջող խնդիրը ճանապարհների բարեկարգման անհրաժեշտությունն է։ Համայնքում չկա մանկապարտեզ և գյուղապետի խոսքով անհրաժեշտություն էլ չկա, քանի որ երեխաների քանակը քիչ է։ 30 տարվա պատմություն ունեցող դպրոցի շենքը նորոգման ենթակա է։ Համայնքը գազաֆիկացված չէ։ Դժվար չէ գուշակել, թե ջերուցում չունեցող դասասենյակներում ձմեռը ինչ անդրադարձ կունենա դասապրոցեսի վրա։ Ունեցուն խմելու ջուր ունայ։ Դեմակապատերի քարի չկա, որ դա պետք անվանը չնի։ Դպրոցը մի քիչ դպրոցի խնդիր ունի վերանորոգել։ Տանիկը փոխել է ժամսաստարի նորմալ, ամա մեջի գոզերը վերանորոգելու։ Չէ, մնացել նորմալ է, ուրիշ բան չունեմ։ Ինչպես մյուս համայնքներում, այս համայնքում ևս գյուղացիները դժգոհում են կաթի մտերման ցածր գներից։ Անի Հարությունյան, Մոլորակ։